Vito Kaluta, 11 համարն է, բայց նա մեկնարկային կազմում չկա, Սլովակիայից է։ Վտանգավորը վտանգավոր դրություն է։ Ինչու՞ էսի կոպիտ սխալ են դուր տալիս մեր ֆուտբոլիստները ու չեղած տեղից ուղակի դժվարացնում են իրենց գործը։ Պրո Միկոլին, ահա տեսեք թե ինչ է տեղի ունենում այստեղ, տեսեք։ Իսկ Միկոլին այսպիսի հնարավորությունը երբեք ձեռքից բաց չի թողնի, հենց նրա սրա այսպիսի դիրքերի համար են նրան հրավիրել։ Այստեղ քիչ հավանական է, որ կարողացի Միկոլին, կարող է իհարկե, բայց չի արվացի, փոխանցում է հետևում Տուկանային։ Տեսնում եք ստանդարտ դիրքերի ժամանակ ասում էին, որ շատ վտանգավոր են հյուրերը ստանդարտ դիրքերը իրացնելու ժամանակ, փոխանցումը ստանդարտ դիրքի իրացնելիս, տեսեք կրկնապատկերը, հաղթող է դուրս գալիս պաշտպաններին օգնության եկած Ջի Բամպայի հետ պայքարում և հաշիվը դարձնում է 2-0։ Տեսնում եք ինչ է նշանակում Միկոլիի բացակայությունը, անմիջապես լարվածությունը ստեղծում է գոլ, Կոնստանտին Մորոզովը կրճատում է հաշվի տարբերությունը, կարծում եմ սխալվեցին հիմա Մալթայի թիմի մարզիչները, դաշտից դուրս անելով Ֆաբրիցիո Միկոլին, Միկոլին ուղակի լարվածություն էր ստեղծում, Միկոլին կարող էր խաղը կարգավորել և Միկոլին կարող էր նաև օգտվելով առիթից զարգացնել հաջողությունը։ Մուսկատ Զակը և 11 մետրանոց է նշանակում մրցավարը, 11 համարին գցելու համար Մամախանովն է դեղին կարծ տանում, կարծես թե ամեն ինչ փոխվել էր և մեր ֆուտբոլիստները հնարավորություն էին ստացել փրկել խաղը, բայց համառությունը Վիտո Պլուտի, տեսնում եք ինչ է կատարվում, տեսեք, ստիպում է պաշտպանին խաղթելու և Տուգանային հրապարակի սահմաններում, այո, 11 մետրանոց Արսեն Բեգլարյանի պաշտպանած դարպասին, Պոլ Ֆենեկտը գնդակին մոտեցել, թիմի ավակը Բիրգիր Կարայի, Պոլ Ֆենեկ 28 համյա պաշտպանը հարվածում է և հաշիվը դարվում է 3-1, իսկ սա արդեն հաղթանակ է, 10 րոպե է մնում հանդիպման հիմնական ժամանակի ավարտին, 3 գնդակ մրցակցի հարկի տակ, 3 գնդակ խփելը սա արդեն հաղթանակի լուրջ նախապայման է, երևի թե հյուրերը չէին էլ հավատում, որ կարող են Երևանում այսպիսի հաշվով հաղթել, դրա համար էլ հիմա այնպես են հրճվում, կարծես թե այո, սա մեծ